աշնություն եղավ բնության վրա։ Ծառերը ծաղկեց, խոտը կանաչեց, ու հողը կարծես նոր հոգի առավ։ Նա էլ շունչ առավ ու շնչեց ծառավ։ Ամեն առավոտ աշնության պահին դու ինձ մի օրոնիշ հավատքով հայրիմ, աշնություն տվիր ծառ ծաղկին սիրով, ու աշնացրիր քաղցր խոսքերով։ Հողի շունչը տվեց այդ ծաղկանց, ծառերն էլ պողպոչ, որ ծաղիկներ տան, և մի ռոնեցիր խոսքդ ինձ վրա, որ օշնություններ ինձ վրա տեղա։ Աշնություն եղավ բնության վրա։ Աշխարում տեղ կար, որ լաց էր միայն, քո սերը տեսա, խոսքդ լսեցի, Տեր իմ երկնային, ես ամաչեցի։ Աշնություն է միշտ այս երկրի վրա, թող աշնություններ մայր հողիս տեղա։ Աշխարում տեղ կա, որ որպեն քաղցած, Տեր իմ ապրում ենք այսօր ողբ ու լաց։